ինձ շատ են առաջարկում, գրում են, դեռևս այն ժամանակ, երբ ես աշխատում էի TV-ում, ինձ ասում էին, որ Աննա, ինչու չեք ձեր ասենք ինչ որ, ուզում եմ ձեզ օգնել հենց արտերկրից էլ, ուղղակի որպես մեզ հաճելի ձեզ դիտել և ուզում ենք ձեզ ֆինանսական օգնություն ցույց տալ, գրեք այդտեղ ինչ որ հաշվի համար և մենք ձեզ կօգնենք ինձ Եվրոպայից, Ամերիկայից, Ռուսաստանից և արդեն Հայաստանից ևս այդ առաջարկը դիմում են և ես ճիշտ ասած այդ ժամանակվանից, դեպասուն 2020 թվականից ես ուղղակի չէի համարձակվում դրա մասին խոսալ, ինչքան էլ որ դա ընդունված կարգ է, դա սովորական բան է, այդ մարդկանցում հաճելի է դիտել, այդ ինֆորմացիան ստանալ, իրանք ուղղակի ֆինանսական օգնություն են ցույց տալիս, որտեղ ես առանձին եմ աշխատում այդ ամբողջ ինձ վրա, ես ոչ մեկին չեմ համագործակցում, որքան էլ որ ինձ ասեն պիցա եկեր, ես սրա համար ես աշխատում, մյուսի համար ես աշխատում, նման բան չկա, և ես նույնիսկ ոչ մի TV-ի չեմ մտնում, որպես ինչ չասեն, թե ես ինչի մասին խոսեմ, ու մասին խոսեմ, այլ լինեմ ազատ, օբյեկտիվ. Եվ իհարկե ես որոշեցի, ընդ առաջ գնալով ես որոշեցի, որ վիդեոյի ներքևում ես կթողնեմ հաշվի համար և նրանք, ովքեր կցանկանան օգնել, շնորհակալ կլինեմ, որպեսզի ես կարողանամ ավելի հաճախ նկարահանվել և ավելի շատ ինֆորմացիա կիսվել ձեզ հետ. Եվ նաև մի բան էլ ասեմ, որ ինձ դիմում էին, ուզում էին ինձ հետ հանդիպել շատ են նման առաջարկները, բացի դասընթացներից, ուզում են ինձ հետ հանդիպել և գիտեք ոնց հարցեր տալ ինձ, որ այսքան փոքրիկ հարցեր և կարողանամ պատասխանել և ընդհանրապես այլ հարցերի մասին ևս զրուցենք, այդպիսի հանդիպում և ասեմ, որ դրա համար դու պետք է իմանաք ձեր ծննդյան ճշգրիտ ժամը, տվյալները, որպեսզի մենք հանդիպենք ու դու կարողանաք հարցեր տալ այսքան հարցեր, որոնք ես մի քանի րոպեն կարողանամ պատասխանել, ոչ թե ասենք շատ այդպես ծավալով հարցեր, ասենք բիզնես եք ուզում, երբ եք ուզում բացել, երբ եք ուզում գնալ բժշկի, երկրից եք ուզում գնալ, ձեզ դա կարելի է, չի կարելի, հարմար է, երբ, հա, նմանատիպ հարցեր։ Եվ բոլոր դեպքերում նրանք, ովքեր ցանկանում են թող ինձ գրեն, ինձ հետ կապվեն, որ ես հասկանամ, որքան մարդ կա, ինչպիսի, ինչ տեղ ենք վերցնելու, ինչ ենք անելու, հնարավոր է դա իրագործենք, և այլն շատ-շատ են ինձ այս հարցով դիմում, և ես էլ որոշեցի, որ անդադառնամ, առաջարկում եմ, ովքեր որ ուզում են, կարող են գրել մեսենջերով, այդպես կապվել կամ իմ հեռախոսահամարը կա ներքևում, թող զանգեն, գրվեն, որպեսզի ես հասկանամ, քանի հոգի են և որքան տեղը պետք հատկացնել, ինչ տեղը պետք վերցնել։ Այսքանը սիրելիներս, առայժմ լավ մնացեք։